Վերջերս մի նյութ էի տեղադրել Երևան քաղաքի բակային կռիվների մասին, որ Երևանի տարբեր բակեր իրար հետ կռիվներ էին անում։ Այնտեղ նշել էի, որ Երևանի կենտրոնում կա Խաչատուր Աբովյանի անվան դպրոց, և շատ շատերը, որ իրար հետ կռիվ էին տալիս, նույն դպրոցի սովորողներ էին։ Մեկը գրել էր. «Խաչատուր Աբովյանի անվան դպրոցը Քանաքեռում է, ոչ թե քաղաքի կենտրոնում»։ Այո, Խաչատուր Աբովյանի անվան դպրոց կա նաև Քանաքեռում, Խաչատուր Աբովյանի տուն-թանգարանի մոտ։ Բայց ամենահին դպրոցը քաղաքի կենտրոնում է, որտեղ էլ հենց Խաչատուր Աբովյանը եղել է տեսուչ։ Այդ դպրոցը Երևանի ամենահին դպրոցն է, չնայած համար երկրորդն է։ Պարզապես ժամանակին բոլշևիկները չթողեցին, որ Աբովյանի անվան դպրոցը լինի համար առաջինը, իսկ Շահումյանի անվան դպրոցը համար երկրորդը։ Եվ հենց այդ պատճառով Աբովյանի անվան դպրոցը դառավ երկրորդը, իսկ բոլշևիկ Շահումյանի դպրոցը համար առաջինը։